Բարի երեկո։ Եթերում արդյոքոսն է։ Սկևրայի մասնատուփը քրիստոնեա աշխարհի կարևորագույն ծրբություններից մեկն է։ Գիլիկյան Հայաստանի նվիրական մասնատուփում ամփոփված են 20-ից ավելի համախրիստոնեական եւ հայազգի սրբերի՝ Պողոս, Պետրոս, Թադեոս, Բարդուղիմոս, Առաքյալների, Գրիգոր Լուսավորիչ, Հովհան Ոսկեբերյանի եւ այլ սրբերի մասունքները։ 1293 թվականին եպիսկոպոս Կոստանդին Պեհեստնացին պատվիրում է Եռափղք պահարան, մասնատուփ։ Նշանավոր այս մասնատուփը 500 տարի համարվում է կորած։ Ըստ պատմական աղբյուրների, երբ Սկևրավանքը դադարում է գործել, մասունխարանն անհայտ ճանապարներով հայտնվում է Եվրոպայուն։ 1880 թվականին հնահավակ Ալեքսանդր Բազիլևսկին այն գնում է Իտալացի մի հնավաճառից։ 5 տարի անց Ալեքսանդր 3 կայսրը մասնատուփը գնում է Սանկտ Պետերբուրգի կայսերական Էրմիտաժի համար։ Քրիստոնեական աշխարհի այս մեծագույն գանձի մասին այսօր արտֆոկուսում զրուցելու ենք արվեստագիտության թեկնածու պետական Էրմիտաժի արևելքի բաշնի երկար տարիների թանգարանապահ ավագ յետաշխատող Ալվիդա Միրզոյանի հետ, ում մասնագիտական կքանքում սկևրայի մասնատոփը կարևորագույն դեր է խաղացել։ Վարիերեգոտիկին Միրզոյան, շնորհակալ եմ, Իրեկո. որ այսօր մեր հյուրն եք։ Տիկին Միրզոյան, դուք սկևրայի մասնատոփի նվիրված մենագրությունների հոդվածների մի շարք աշխատությունների հեղինակ եք եւ ամենակարևորը հենց դուք եք Էրմիտաժի պահոցներում գտել սկևրայի մասնատոփի միչնամասը, որտեղ պահվում են Քրիստոնյա աշխարի կարևորագույն սրբերի մասունքները։ Կընտրեմ պատմել Էրմիտաժում հայտնվելուց հետո 19-րդ դարա վերջին Էրմիտաժում հայտնվելուց հետո Սկևրայի մասնատուփի ճակատագրի մասին։ Նախ շնորհակալություն հրավերի համար։ Այո։ Ուրեմն նախ մեր հերոստատիտողների մասնատուփի պատմությունը ներկայացնելուց առաջ ես կօգзейի խոսել ընդհանրապես մասնատուփի մասին, թե ինչ բան է այդ մասնատուփը։ Դամի երաթեղ բահարան է, այստեղ ներկայացված է։ Բավական մեծ չափերի 64 հինգ բարձրությունը, լայնք 34 հինգ, իսկ հաստությունը մասնատուփի 7.5 է։ Սա փակված փեղկերով, այսինքն մասնատուփ ունի 3 փեղկ կենտրոնական եւ 2 կողքի փղկեր, որոնք իջնում են կենտրոնի վրա եւ բակվում են։ Ա ուրեմն մասնաթուփը պատրաստված է հիմնամասը մասնաթուփի անկուզենուփ հայտից։ Ա կենտրոնական մասում միջնամասը ունի մի գեղեցիկ օրինվածք, կենտրոնում երկար խաչ է, կամարակապ, խաչ, խաչի շուրջը կլոշ եւ տարբեր ձևերի խորություններն որտեղ տեղավորված են սրփերի մասունքները։ Մասնատուփը հիմնամասը, բայց իհնամասը պատված է արտյատյա ոսկեզոց բարակտերտիկներով ամբողջ մասնատուփը ընդելուզված կենտրոնական մասը ընդելուզված է եղել տանկարժ յեկարերով եվ այսպեսի տեսք է ունեցել արցաթիա հա հարկավոր է ասել որ ոչ մի ոչ թե միայն արցաթիա բարակներով այ արցաթի վրա գեղեցիկ պատկերներ կան ը Արդա, արտահ արտացулած են ավետարանական տեսարաններ, սրբերի պատկերներ, ամբողջասակով կամ որնա ը մտող քաշկող դիմանական դերեւայլեն։ ը ուրեմն մասնատուփ ունի տարբեր արժանագություններ որոնք պատմում են եւ ամենակարևոր արձանագրությունը գտնվում է հակարակ երեսի վրա մասնատուփի միջնապասի հակարակողմի վրա։ Դա պատվիրատուի արձանագրությունն է, թե ինչու է ցեղծվել այդ մասնատուփը։ Կոնստանտին เปсնիցի անոնով ի դպհեսնեցի անվանումը հետ է ունենվել որը իմ իմ ուսումնասիրիչների հետ կապված արྩուքը տվես անունը այդ այդ սկևրայի հոչ անունը որտեվ նապեհեսնի պեհեսն գավարից էր ուրեմն նա գրում է որ ի իր կրթությունը ստացել է քիլիկիա հրոմկայում հրոմքան գիտեք քիլիկիան թակավորության գաթողիկոսների նստավայրներ եւ իհեւ բացում է թե ինչ հիանալի կյանք է ապրել այնտեղ ինչ կրթություն է ստացել եպիսկոպոսների եւ ոչեոր հայերի կողմից որոնք այնուհետեւ իրեն ուղարկել են սկևրայ եւ նշանակել սկևրայի վանքի վանահայր 1292 թվականին ցավոկ հռոմկլան ավերվում է մամլուկների կողմից եւ կիրերը, եւ երาวարվում են հռոմկլայի հերոսները ոչնչացվում են այնտեղ եղած զրագները, գիգետիկները այս ցավը որը մեծ ժբախտությունը առաջացնում կոնստանտինի մեջ որոշում է հերոսների پارکը հավերժացնելու համար ստեղծել մի դուբ, գեղեցիկ դուբ եւ ներել այդ հերոսների հիշատակին այդ արիթով է պատրաստված է դուբը սեվրայիի մասնադուբը 1900 1293 թվականին պատրաստելուց հետո նավիրում է սկեվրայի վանքի ամենա ամենաբրդիջ եկեղեցուն մասնատուփը եւ այստեղ է հայտնվում է մասնատուփը այնտեղ Բանն այն է որ հայկական մատենագրությունը շատ հարուստ է տեղեկություններով են գիտենք ինչքան զարգեր կան իդեպ ը Խաչիկյանը, որը մի ժամանակ դոնորեն ներմատենադարանի ը բերել է մատենադարանի պահվում հայերագրի լիշատակարանները, այնքան հետաքրքիր ծեղեկություններ կան, բայց Սկևرائی մասնատուպի հետ կապված ոչ ով է տեղեկություն մենք չունենք։ 500 տարի, 1293 թվականին հայտնաբերումից հետո ոչ մի տեղեկություն մենք չունենք։ Միայն 1828 թվականին Փափազյան սանունով մի ճարտարագիչ Պիեմոնտում, Իտալիայում Սուրբ խաչ եկեղեցում Սանտակրոչի իրաներեն հայտնաբերում է մասնաթուփը քանի որ նա ոչ միայն թարգմանիչ էր, այլև զբաղվում էր պատմական բազմաթիվ հարցերով մանավանգելիի ARS-ի հետ կապված նա սկսում է ուսումնասիրել մասնաթուփը 1828 թվականին Պատրաստվում պատրաստում է մետաղը 5 այսպես թերթեր եւ այդ թերթերի վրա գծանակարում է մասնատուփի տարբեր տեսարաններ։ Դա տեսարանները, իր գծագրած տեսարանները ընթորիկություններ չեն, այլ մոդ վերարտադրություններ են։ Ա, այդ ընտրանակությունները, վերարտադրությունները շատ կարևոր նշանակություն ունեն հիմա երբ ուսումնասիրում ենք Սևրայի մասնատուպը, քանի որ նրանք հնարավորություն են դալիս հասկանալու թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել ժամանակի ընթացքում մասնատուփի հետ։ Բայց ամեն ինչ ավարտ իր ավարտն ունի, եկեղեցին փակվում է և եկեղեցական պատկան իրերը որտեղ գտնվել է սկևրայի մասնատուվը աչորդի են հանվում այստեղ իտալիայում գնում է բազիլևսկի անունով հնա և, հավակ բազիլևսկին որի հիանալի բանուներ հավակածո որը հետո գնեց էր միտաժը, էր գնیسر միտաժը Նայև Սկևրայի մասնաճոփը։ Եվ այդպես մասունքները մինչև 1917 թվականը հանդիստ մնում էին Էրմիտաժի, ուրեմն Եկեղեցում պալատական։ Սակայն Եկավ հեղափոխությունը 17-ին բոլոր եկեղեցիները քարոքան դարեցին, եկեղեցական իրերը բռնագրավեցին նոր կառավարության կողմից մասունքները դեննետվեցին եւ այսպես մասունքները ինչ-ինչ ճանապարով այդ կոդը իսկ որում ծաղարանը հայդյա մեծ ծաղարանը որտեղ տեղավորել էին մասունքները չեն կարողացել բանալին բացել ուղակի ջարդել են այդ բանալին եւ դուրը բացել հետո տեսել են որ ընդեղ ինչոր մասունքներ են իհարկե չեն գողացել չեն դարել չեն բանել վնաս այդ եւ այդ մասունքները անցել են պահեստասենյակներից մեկը երբ ես աշխատանքի անցա որպես գիտական աշխատող հենց արվեստ ստի արևելքի բաժնում բանն այն է որ ես երկար տարիներ աշխատել եմ երմիտաշում մոտ 40 տարի բայց սկզնական շրջանում իհարկե էքսկուրսիաներ եմ վարել, ելեկսիաներ եմ կարդացել եւ այլն եւ այլն հետո միայն 10 դասեր գտարի աշխատելուց հետո հայտնվել եմ արևելքի բաժնին Տիկին Միրզոյան իսկ ինչի՞ է սկսված մասնատուփը հետազոտելու ծեր աշխատանքը երբ գ գալիս էս բաշինը արված արևելքի բաշին հիմնական գլխավոր ավանդական ապահ քեստանուտացնում է սենյակներին իրերին որտեղինչ է գտնվում դարավ ուրեմն սենյակը որտեղ իրեր են առանց գույքի համարի վատ վիճակում հասկանալի թե ինչ են դրանք ինչին են, են վերաբերում աչքս ընկավ այդ մեծ արկղը այդքինս զգաց իմիջելոս ես շնորհապարտ եմ այդ կնոջը որովհետև նրա շնորհիվ էր որ Սեվրայի մասնաճոթով սկսեցի զբաղվել նա նկատեց որ ուշադրությունս գրավեց այդ արքա ասում է գիտե ինչ ալիվիդաս իր սուրենը նա սա կուզե ա աշխատել է իրով սա ոչ գույկա համար ունի հայտի չ է թե սա սա ինչ է ուզում է ասում է տանենք ձեր աշխատասենյակը եւ հասկանանք թե ինչ էստեղ դերված ինչបាន էս արմեծ արգղի մեջ ասի իհարկե հաչիկով այ արաճի հանդիպումը մասունքների հետ կատարվեց իմ աշխատասինյակում ինչեր հիմա հիշում եմ ուրեմն բացեցի դեռնակը մեծ դուփի դեռնակը տեսա որ ներսում նեցուկների վրա չորս նեցուկների վրա դրված է մի այլ արգղ երկարավոր արգղ արգղը փակված էր ապակյով Ապակին կարմիր գույնի մետաքսիա բռնիչներ ուներ, որով կարելի էր բարձlaştնել ապակին եւ տեսնել ինչ է ապակուտակը։ Իհարկե, բարձրացի այդ բանը բռնիչներով ապակին դրեցի սեղանի վրա եւ չի պատկերացնի սենյակս տարածվեց մի անհոշ բուրմունքով։ Այո։ Զմերծված մասունքների են. հոտով, որինի մեջ տեղավորել էին։ Թե ինչ ինչ ես վախեցա, որտեղ ամբողջ սենյակը լցվել է անուշահոտությամբ։ Փակեցի բանը, հապակին։ բակ, Սկսեցի հասկանալ, մտածել, թե ես ինչ բան է։ Հետո կամաց կամաց իհարկե աշխատեցի, հասկացա, որ դա սկևրայի мич намасне ոչ մասունքներով այդ ժամանակ Սեվրայի ծուսանձ շկար հայկական ծուսանձ այո մենք այդ մասին կխոսենք այո հետո կխոսենք 40 թվականներին բացվել էր ինչոր ծուսանձ բայց պատերազմի ժամանակ փակվել եւ իմ աշխատանքի ընթացքում ես երբեք չեմ տեսել որեւե ծուսանձ բոլոր աշխատանքները գտնվել են պահեսներում եւ ոչ մեկը չէր կարող իհարկե ծանոթանալ դրանց հետ հայկական իրերը ես ասացի որ նոր եմ, եմ եկել բաշին հայկական արևելքի բաշին ռուսկի տանկաշե կիրերը գտնվում էին กակอฟกิน անոնով գիտնականի տնորինից շանտակ մտեցա ասացի դիդեք ស្տեվրայի մասնատուփوں որտեվ չեմ կարող տեսնել մասնատուփը ասում եմ մասնատուփի մեջ ոչ մի pakas բան չկա արդյոք ասում եմ ոչ ամեն ինչ դեղում է Բայց ես հասկացա, որ ոչ ամեն ինչ իր տեղում չէ։ Եվ սկսեցի ուսումնասիրել Էրմիտաժի դիվանական նյութերը։ Իսկ Էրմիտաժը MPCC-նում ամեն մի մեկի ասված բանը կարող ես գտնել ժամանակի ընթացքում եւ քթա Սմիրնովի նամակը այն մասին որ մասնատուփը եկել է Էրմիտաժի սխալ վիճակում հարգավոր է տեղափոխել ես ամենը եւ անել այն ինչ որ պետք է եւ ես պես բացահայտված որ դա սեվրայի միջնամասն է մասունքներով տիկինալվիդա եւ աստորեն դրանից հետո 2000 թվականին Եզրաս arczepiskopos Nersisian-ի նախադեռնությամբ Սանկ Պետերբուրգի Սուրբ Կատարինե եկեղեցու վերահսմամբ ժամանակ, նաեւ հայ եւ ռուս եկեղեցիների առաջնորդների ներկայությամբ Սկևրայի մասնաթուփը փոխանցվեց հայկական եկեղեցուն եւ շատ կարեւոր է որ այսօր այն վերադարձել է Մայրաթորը եւ ամեն տարի դե վեհապարի գահակալության օրը այն հանվում է հավատացյալների երկրպագության համար եւ հավանաբար նրանք են զգում այն ամենը ինչ դուք զգացիք երբ առաջին անգամ հպվեցիք մասունքներին դիտեք ինչ զրբազանի հետ եզրահ սեբազանի հետ մենք 28 1991 թվականին երբ նա եկավ Պետերբուրգ եւ սկսեց ա, աշխատել եկեղեցու վերական որովհետեւ հայկական եկեղեցին վերացվել էր աշխատասենյակ նկարիչների քանդակագործների սկսեց վերականգնման աշխատանքները պետք է ասել որ հսկայական աշխատանք կատարեց ամենը վերականգնեց իդեպ իմամուսինն էլ աշխատել իմամուսինը ճարտարապետ է այդ եկեղեցու վերականգնման վրա բարձրակա նկարներ ամբողջ վերականգնեցին ամենը կարքի բերվեց եւ այդ ընթացքում ես պատմեցի իմ հայնագորցության մասին շատ ոչ է որվեց եւ ցանկանում էր ընթորինակություն անել, մասունքները փակելու, մասունքների հետ կապված տարբեր բաներ եւ ի վերջոպես այդ բանը իրականացվեց 20-ական թվականերին հայկական Եկեղեցու 1700-յամյակի Տուրմա Տունման Նախորյակի 2000 թվականին ուրեմն որոշվեց Էրմիտաժի Տնորենի կարգադրությամբ մասունքները փոխանցել Սուրբ Կատերինի Եկեղեցուն դրվեցի գեցուն մեծ շուկով պատվով հետո տեղափոխվեց Էջմիածին մայր Էջմիածին պետք է ասեմ որ ընթորինակություն պատրաստել մասնատուհի համար ընթորինակության մասին արծաթյա խոսել են դերևս 1900 թվականին Էրմիտաժի գիտնականները հիշում եք ես ասացի եւ միայն 2014 թվականին դա իրականություն դարձավ ուրեմն Երկու անգամ հայր Եզրաս Սրբազանը փորձեց ուրեմն ընթորինակություն անել մասնատուփի արծաթյա կազմի, բայց առաջին անգամ չաջողուեց, իսկ երկրորդ անգամ հիացքանջ ընթորինակություն կատարվեց Էրմիտաժում մի գիտաշխատող կա Ոսկերիч մල්քիել ազգանունով որտակը ով արբետ է նրա արվեստանոցում պատրաստված ընդօրինակությունը ja որը բոլորովին չի տարբերվում բնականից գիտեք երկու པ་ստորեն մասնատուբ ունենք սկևրայի մի մասնատուբը գտնվում է Էջմիածնում մյուս մասնատուբը Էրմիտաժում Էջմիածնում գտնվում են հիմնական սրբերը կարևոր մասը, մասունքները այो, եւ արտօնակյա ընդօրինակությունը վրան քաշված։ Իսկ Էրմիտաժում ընդօրինակությունը փայտամասի առանց մասունքների այो, եւ միայն գեղեցիկ աշխատանքը, այो, որը ի դեպ Էրմիտաժի գիտնականները համարել են վիզանդական աշխատանք, որովհետեւ ամենակատարյալ աշխատանքները միշտ կապված են վիզանդիայի հետ։ Այո։ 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 Այո հայկական աշխատանքեր։ Մկին Միրզոյան ձեր անվան հետ է կապված նաև Էրմիտաժում պահվող հայակական միջնադարյան արվեստի եւ մշակույթի նաև վրացական արվեստի եւ մշակույթի հետազոտությունն է, մի շարք ցուցանմուշների հետազոտությունը եւ 2006 թվականին, եթե չեմ սխալվում, Էրմիտաժում բացվեցին Հայաստանի արվեստն ու մշակույթը եւ Վրաստանի արվեստն ու մշակույթը մշտական ցուցադրությունները այո ի՞նչ կարևոր այլ ցուցանմուշներ են կազմում այդ ցուցադրությունների մասը եւ մեր հերոստադիտոյ երմիտաժում հայտնվելու պարագայում հատկապես կրկնակի ինչ ուշադրություն պետք է դարձնի որ ցուցանմուշերին դուք նկատի ունեք վրացական թե հայ վրաց, եւ հայկական եւ վրացական այո եւ հայկական դե քանի որ սկսեցիք վրացականի հետ ապա պիտի ասեմ որ վրացական ուսանող մուշները շատ յուրօրինակ են այնտեղ հիմնական աշխատանքը իմ նվիրված էր ռուսերչական արվեստին ըստորում կան մեծ աշխատանքներ սրբերի նիման նկարներ պատկերներ սուրբ Գևորգի պատկերակ արծաթի ի կոնան արծաթե պատ կան խաչեր եւ այլն կարի փայտի վրա նաեւ արված փորագրություններ եթե չեմ խաօզում կարի կարի եւ կարի վրա փորագրություններ այնպես որ հետա քրքի իր կարելի դառասարակ հայտնի է որ խորթային շրջանում հատկապես թանգարաների միջև ցանմուշների փոխանակում այդպես այդ ավանդույթը կար եւ անգամ կարող ենք այդպես անդրադառնալ մեր երեբունի եւ կարմիր բլուրի թանգարաններին, որոնց mm -hmm. Պեգումների ժամանակ Էրմիտաժից եւ Պուշկինի թանգարանից արշավախմբերը մասնակցում եւ вороր ցուցանմուշներ իհարկե ուրարտական շրջանի մասին է խոսքը, սակայն Երևույթը արկա էր։ Տեղափոխվեցի Էրմիտաժի թանգարան, Պուշկինի թանգարան։ Իհարկե հանուն արդարության պետք է նշել, որ նաեւ Հայաստանն է բավականին մեծ քանակությամբ հատկապես գեղանկարներ էին տեղափոխվում հետաղքերի Էրմիտաժում այսօր ցուցանմուշների մեջ, ինչ քանակ են կազմում այն նմուշները որոնք խորթային շրջանում այդ ճանապարով են հայտնվել թանգարանում գիտեք ես կարող եմ ասել մեջ նադ, նադարյան արվեստի ներված բաժնին որը 1940 թվականին մտկորցեց երմիտար։ 1000 Էրմիտաժի 175 հובելանական տարվա հավաքածու ցյայական ռեկավարությունը ներյես Միքանի Ձերագիր, Կիլիկյան Աստվածաշունչ, Ավետարան, Վասպուրականի Մի Ձերագիր Գarni Խոյակը Ա, սեվանի կան պայթիա հայակներից մեկը մի քանի աշխատանք layers, հետո աստվածացին սպիտակա աստվածամո սպիտակա որ աստվածացանի եկեղեցու ՀԵՀ-ի եւ ամիր հասան թակավորների բարձրականդակները եւս մութեն գործել այդ կապակցությամբ 40-ական թվականին Գիտե ասեմ որ երբեմն նա հարցնում են արդյոք լավ է, ինչու են դեղաբուժում, այո, ինչ առավելություններ եւ թերություններ ունեն նման տեղափոխությունները։ Ինչ է ում է, դա իմ կարծիքն է իհարկե, հնարավոր է որ ես ճիշտ չեմ, բայց դա իմ կարծիքն է։ Առավելությունը լավ է մեծ առավելությունը, քանի որ Հայաստանում կան եւ խաչքարեր, եւ բարձրականդակներ, հայաստանի արվեստի նորագاسմատի բազմակտականդակներ, որն ուն նկարներ, որոնք հայաստան յեգողների համար բացում են հայաստանի արվեստի պատմությունը եւ դեմքը, արվեստի դեմքը։ Իսկ ես փոքր թվով աշխատանքները, որոնք գտնվում են աշխարի լավագույն թանգարանوں մեծ բան է հայկական արվեստի տարածման երկրաճանաչման համար բաշացման համար մարտի գալյուսեն տանգարան տեսնում են հայկական ձեռագրերը հիանում են երմիտաժի լավ տերավորված լավ բաթեր ստացուցանձ է կարծում եմ ոչ մի պատման չկա որ վերջին հաշվով ամբողջ աշխարհի ծուսանձները, թանգարանները ստեղծվել են այդ այդպես դիգինալ վիդա ես ուզում եի դես թերևս վերջին եւ մի փոքր անձնական հարց ուղղել դուք ծնվել եք արվեստագետների ընտանիքում ձեր հայրը արվեստի վաստակավոր գործիչ էր, ով առաջիններ կապանում հիմնել դրամատիկական թատրոն, նաև ձեր պապն է հեքիաթասած, հա, զրուցահասած եղել։ Իսկ եւ հետաքրքիր է, երբ ինչ որտեղ հաշվի առնելով այդ փաստը, բնական է, որ դուք ձեր կյանքը պետք է այո ամենայնիվ նվիրեի կարվեստին, մշակույթին եւ այսօր երբ հետ եք նայում և, ք, դուք ուրախ եք երջանիկի քը որ ամեն ինչ այդպես է ստացվել որ դուք աստեուցյան ձեր կենսագրությունը լի է եղել միշտ արվեստով, մշակույթով, թանգարանային գործով երջանիկ եմ եւ ամեն անգամ բարգեմ տալիս աստծուն իմ կյանքի համար նախ պիտի ասեմ որ իմ աշխատանքը սկսվել է Հերոստատեսցյունում հայկական, չգիտեմ, գիտեք, դրամատիզի 60-ական թվականերին ես ամեն անգամ գալիս էի, ուրեմն, հերոստատեսցյունի եւ Երեկոյան ողջունում իմ հերոստատիտողներին։ Այսօր էիք դուք պատմում եւ գուցե ձեր այդ ապուց եկացա, գուցե շփքը, այո, այո, շատ հետաքրքիր երեխաների հետ հանդիպումներ, տարբեր հետյատներ եւ այլ եւ այլն։ Այնուհետեւ տեղափոխվեց Մատենադարան մատենադարանը ինպլիցիտ է որ հասկացա հարկավոր արվեստով, է զբաղվել արվեստով այդ ժամանակ է սովորում էի համալսարանում արվեստի բանի ֆակուլտետում գրա կանաչ գիտության ֆակուլտետում ընդունվեց Ռուսաստանի ակադեմիա ակադեմիան արվեստի եստացա արվեստի գրթություն հետո մշակ ban արեցի պաշտպանեցի դիսերտացիան Տաթևի մանրակարչությանը ներգրավաց Եթե սկսեցի աշխատել Էրմիտաժում, ցանոթացած եвраիի մասնատուփին, բացահայտեցի մասունքները, իհարկե գոհ եմ, Փարքաստո իմ ցանկի համար, ամեն ինչի համար, շնորհակալություն։ Ես նույնպես շնորհակալ եմ։ Այսօր արտս ֆոկուսում զրուցում ենք արվեստագիտության ճենածու պետական Էրմիտաժի արևելքի բաժնի երկար տարիների թանգարանապահ Ալվիդա Միրզոյանի հետ։ Այսօրվա համար այս կանան հաղորդման ավարտին դիտեք անցնող շփաթ տեղի ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը։ Ցտեսություն։ Հայաստանի ազգային փիլարմոնիկ նվագախումբը Երևանյան 15-րդ միջազգային երաժշտական փառատոնի համերգով բացեց 98-րդ համերգաշրջանը։ Փառատոնը կշարունակվի մինչև նոյեմբերի 3-ը։ Այն նվիրված է Արամ Խաչատրյանի 120-ամյա գին։ Փառատոնի ընթացքում կահնչեն Խաչատրյանի հայտնի եւ սիրված ստեղծագործությունները։ Մացման համերգին սեպտեմբերի 15-ին Արամ Խաչատրյան համերգասրահում հանդես եկավ անվանի դաշնակահար Դմիտրի Մասլեևը դիրիժոր Վալենտին Ուրիուպինի ղեկավարությամբ։ Ծրագրում հնչեցին Խաչատրյանի Թիվ 1 սիմֆոնիան եւ Պրոկոֆյեվի Դաշնամուրի եւ նվագախմբի համար գրված 2-րդ կոնցերտը։ Armenia Miachazgain 7-րդ երաժշտական փառատոնի ծածման համերգով ողջունեց Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի 18-րդ համերգաշրջանը։ Սեպտեմբերի 14-ին Արամ Խաչատրյան համերգասրահում նվագախումը ներկայացրեց Արամ Խաչատրյանի ու Ալեքսեյ Շորիի ստեղծագործությունները։ Մենակատարը՝ ջութակահար Սթիվեն Վորցներ Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Համերգը ղեկավարեց սիմֆոնիկ նվագախմբի ղեկավար եւ գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը։ Հայաստանի պատմութեան թանգարանում վերաբացված Քրիստոնե Հայաստան 4-րդ-ից 9-րդ դարեր խորագրով մշտական ցուցադրությունը։ Ներկայացված են թանգարանի հավաքածուներում պահվող հայ ճարտարապետության ամենայուրօրինակ հուշարձանների կանդակազարդ նմուշներ՝ ծվինից, քասախից, սվարտնոցից։ Ողք քրիստոնեական շրջանի խորտանիշներ համարվող հավասարաթև եւ ցաղկած խաչեր, ինչպես նաեւ քարանիստ կոթողներ։ Ցուցադրության մեջ տեղ են գտել միջնադարի աշխարհի կյանքն ու կենցաղը ներկայացնող քեցըղեն եւ շքեղ ապակյա իրեր, ակտիվ առևտրական կապերի մասին վկայող դրամներ, երկրագործությունը ներկայացնող համակարգեր։ Հայաստանի Պատմության Թանգարանում վերաբացված Քրիստոնեա Հայաստան 4-րդ-ից 9-րդ դարեր ցուցադրության միջոցով հնարավոր է ճանաչել հայ ժողովրդին իր իրական ինքնությանբ եւ էույթիամբ։ Նշել են ցուցահանդեսի բացման մասնակիցները։ Հակո Պարոնյանի անվան Երաժշտական կոմեդիայի թատրոնը պրեմիերայով սկսեց նոր 81-րդ ատերաշրջանը։ Հանդիսատեսը դիտեց դրամատուրգ Ալեքսանդր Վոլոդինի «Կապույտ մորուքի 7 կանայք» ներկայացումը։ Բեմադրությունը եւ երաժշտական ձևավորումը Հակոբ Ղազանչյանինն է։ Երաժշտական կոմեդիայի պետական թատրոնում սպասվող նոր ներկայացումների մասին «Արմենպրեսի» մամուլի սրահում խոսել է թատրոնի տնօրեն Կարող Շահբազյանը։ Սեպտեմբերին եւս երկու պրեմիերա է սպասվում։ Լույսը տсел բանբեր մատենադարանի հանդեսի 35-րդ համարը այս համարում ընդգրկված են մատենագիտությանը, պատմությանը, ասկագրությանը, բանասիրությանը, հնագիտությանն ու արվեստին վերաբերող հոդվածներ։ Ուսումնասիրությունները մասնավորապես նվիրված են մատենադարանի ցերագրական հավաքածուների ձևավորման պատմությանը, հայ միջնադարյան գրականությանն ու էպոսին, մանրanakարչությանն ու հնագիտական պեգումներին։ Գլխավոր խմբագիրը Ղոհար Մուրադյանն է։ Հայաստանի ազգային կինոկենտրոնը մարզերում իրականացնում է հայկական կինոդար ցրագիրը։ Հայկական ցիրվաց ֆիլմերը դիտելն Արագածոտնի մարզում, Օշականում, Աշտարակում, Ոջանում, Թալինում, եւ Շիրակի մարզում Գյումրիի Թումո քրթական կենտրոնում, Հոկտեմբեր կինոթատրոնում, Մհեր Մկրտչյան՝ Տուն Թանգարանում եւ Արթիկում։ Գյումրիի Թումո քրթական կենտրոնում Դավիթ Սաֆարյանի 2894-տեղական ժամանակ ֆիլմի ցուցադրությունից առաջ տեղի ունեցել հանդիպում ֆիլմի ռեժիսորի եւ Թումոյի կինոծրագրերի համադրող կինոգետ հրաֆի Մովսիսյանի հետ։ Գաֆեստյան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում սեպտեմբերի 16-ից մեկնարկել է 20 դիաուժ նոր նախագիծը։ Ծրագիրը մշակել է արվեստի կենտրոնի պատանեկան խորուրթը։ Երկտասարքները նպատակ ունեն հետազոտության եւ քննարկումների միջոցով բացահայտել ավտոմեքենաների հարուստ պատմությունը եւ դրանց Կապն ու փոխազդեցությունը արվեստի տեսակների հետ։ Մասնակցել կարող են 12 տարեկանից բարձր բոլոր տարիքային խմբերն ու ընտանիքները։ Վիկտորիա Բուդաղյանը ներկայացրել է ժամանակի մեքենա խորագրով բանախոսությունը։